Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակում է ձևավորել իր կաբինետը, փոխվարչապետ Տիգրան Ավինյանը հեռանում է, Մհեր Գրիգորյանը վերանշանակվել է պաշտոնում։ Վերանշանակվել են նաև կրթության, առողջապահության, էկոնոմիկայի, շրջակայմիչավայրի և արտակարգ իրավիճակների նախարարները։ Վերընտրվելու կապակցությամբ Հայաստանի վարչապետը մի շարք երկրների ղեկավարներից շնորհավորանքներ է ստացել, այդ թվում շնորհավորել են Ռուսաստանի, ինչպես նաև Ֆրանսիայի նախագահները։ Նորընտիր խորհրդանի ընդդիմադիր Հայաստան և պատիվ ունեմ դաշինքները դիմում են Սահմանադրական դատարան, անվավեր ճանաչելու ազգային ժողովի նախագահի ընտրությունը, քանի որ դրան չեն մասնակցել կալանավորված երկու պատգամավոր։ Տոկիոյում ընթացող օլիմպիական խաղերում Հայաստանն այսօր նվաճել է երկու արծաթե մեդալ, այսպիսով Հայաստանն այս պահին ունի երկու արծաթե, մեկ բրոնզե մեդալ։